Սիրելի հայրենակիցներ, մեր քարոզարշավը շարունակվում է։ Այսօր ազատ հայրենիք դաշինքի քարոզչական խմբերը մեկնեցին Սյունիք։ Մասնավորապես այսօր լինելու են Սիսիանում, Գորիսում, Կապանում։ Իսկ որոշ խմբեր իրենց քարոզչական գործունեությունը շարունակում են Երևանում։ Ասեմ, որ մեզ համար մի բան ավելի քան ակնհայտ է։ Մեր դաշինքը միայն մեկ գլխավոր խնդիր ունի՝ ներկայացված լինել։ Այսինքն, մարդիկ տեղյակ լինեն, որ կա այդպիսի դաշինք, ըստ էության միակ դաշինքը, և այդ դաշինքի կարևորագույն նպատակները համընկնում են շատ հարցերում մյուսների ազդարարված նպատակներին, բայց մի բան, որ բոլորը ազդարարում են, հետո պիտի անենք, դաշինքը արդեն այսօր արեց, որովհետև կարողացավ միավորել 6 քաղաքական ուժերի։ Եվ այդ քաղաքական ուժերի մեջ այնպիսի ուժեր են, մասնավորապես ԱԻՄ-ը, որը մեր ժողովրդի կյանքում շատ մեծ դեր է կատարել, ավելի մեծ դեր, քան գուցե բոլոր քաղաքական ուժերը իրար հետ միասին։ Ես մասնավորապես նկատի ունեմ պետականության վերականգնման գործում, այդ գաղափարը մեր ժողովրդին հասանելի դարձնելու և մեր ժողովրդի սեփականությունը դարձնելու հարցում։ Եվ ինչն է կարևոր, որ մենք այդ բարձր գաղափարի իրականացման ճանապարհին չպորոտախոսեցինք երբեք, ասացինք, որ համաշխարհային հանրության հետ, քաղաքակրթական աշխարհի հետ պետք է հասնենք մեր ժողովրդի մեծագույն ձեռքբերմանը, հենց այդ քաղաքակրթական աշխարհի սկզբունքներով, ոչ թե միայն զենքով կամ հայոց փրկություն կամ տերորով կամ եւ այլն եւ այլն։ Այսօր մի կարևոր գործ էլ կա։ Դուք գիտեք, որ երբեմն հասարակական կարծիքի ուսումնասիրման ինչ-որ ծառայություններ բլբլացնում են տարբեր բաներ, և նրանք հիմնականում ծառայում են իրենց գումար տվողներին։ Բայց կա մի չեզոք հանրային կարծիքի ուսումնասիրման կենտրոն, Հարվարդի ծրագրով աշխատող, որը հենց այս պահին, այս ժամերին հարցում է անցկացնում, ու ես կարող եմ արդեն վաղը ձեզ տեղեկացնել, թե ինչպիսին է իրական պատկերը այսօր, որպեսզի համոզված լինեք, որ ներկայացվող թվեր ընդհանուր առմամբ կեղծված են։ Նշեմ միայն մի բան. Ազատ հայրենիք դաշինք, այսինքն միակ քաղաքական միավորը, որը իսկապես դաշինք է բաղկացած 6 ուժերից, ներկայացում է 0%-ով։ Հասկանում եք, միայն ԱԻՄ-ի ներկայությունը այդտեղ բավական էր, որ ԱԻՄ-ի ամենավատ, ամենակեղծված ընտրությունների տոկոսը ներկա լիներ, իսկ սրանք ներկայացում են 0։ Մենք վաղը կունենանք արդյունքները, և ես ձեզ կներկայացնեմ նախապես կողմնորոշվելու համար, թող քաղաքական ուժերն էլ կողմնորոշվեն հետագա 5 օրերը ինչպես օգտագործելու հարցում։ Շնորհակալ եմ, որ ինձ լսեցիք, Աստված բոլորիս պահապան։